որպես Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ խորապես մտահոգ եմ, որ մեր հայրենակիցների եւ բարեկամների կողմից հիմնադրամին նվիրաբերված գումարը կառավարությանը փոխանցելու պատճառով որոշ անհանգստություն եւ դժգոհություն է առաջացել հիմնադրամի գործնեության վերաբերյալ, որ արտահայտվել է եւ բանավոր եւ գրավոր եւ նույնիսկ հիմնադրամի հոգաբացուների խորհրդի առանձին անդամների կողմից։ Հիշյալ փաստը նաև շարկումների առիթ է դարձել։ Փորձելու ենք ձեր հետ միասին շատ կոնկրետ եւ պրակտիկ պատասխաններ գտնել եւ լուծել հարցը, որպեսզի հիմնադրամը կարողանա եւ շարունակել իր գործունեությունը եւ իրականում իրագործել այն կարևորագույն ծրագրերը, որի համար ինքը ստեղծված է։ Ամեն ինչ պետք է անենք, որպեսզի վստահությունը լինի բյուրեղային եւ որևէ ձեւով վտանգված չլինի։ Ես դեռ հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ ընտրվելիս նշել էի, որ կարծում եմ, որ ինքը հիմնադրամը լուրջ փոփոխությունների անհրաժեշտություն ունի, եթե հիշում եք, եւ առաջին իստի ժամանակ նույնիսկ առաջարկեցի, որ այն ժամանակվա տնորենը զբաղվի եւ առաջարկություն անի, ինչպես բարելավի կատարելագործի հիմնադրամի գործունեությունը։ Այսօրվա արտահերտ նիստը եւ ինչու՞ չէ, ինչ որ իմաստով արտակարգ նիստը առիթ է եւ հնարավորություն է տալիս ոչ միայն քննարկել վստահության խնդիրը եւ քննարկենք, թե ինչպես այդ վստահությունը վերականգնել, նաեւ մտածենք կամ գոնե սկսենք իսկապես մտածել արմատական քայլեր ձեռնարկելու հիմնադրամը որպես կառույց եւ որպես համահայկական երևույթ վերափոխելու ուղղությամբ եւ սկսենք ոչ միայն մտածել, այլ նաեւ գործել այդ ուղղությամբ։ Պատերազմի եւ համավարակի հետևանքները մեզ կանգնեցրել են շատ լուրջ մարտահրավերների առջև։ Հիմնադրամը որպես համահայկական կառույց պարտավորություն ունի լինել այդ խնդիրների լուծման առաջին գծում։ Այդ շարքում պետք է ներառվեն առաջին հերթին աջակցությունը մեր զոհված հայրենակիցների ընտանիքներին, վիրավոր զինվորներին, նրանց առողջական խնդիրների լուծմանը, տեղահանված արցախցի մեր հայրենակիցների կեցության հարցերը լուծելուն։ Այս ամենից զատ պետք է նախաձեռնվեն և իրականացվեն զարգացման նախագծեր։ Միևնույն ժամանակ կոչ եմ անում բոլորին մի կողմ դնել բոլոր քաղաքական, անձնական եւ այլ հետաքրությունները եւ հարցերը եւ կայացնել կշադատված որոշումներ, որոնք նպաստելու են Հայաստան համահայկական հիմնադրամի նկատմամբ վստահության վերականգնմանը եւ այս կառույցը իսկապես դարձնելու այն լոկոմոտիվը, որ իր հետ միասին տանելու է մնացած բարեգործական հայկական կառույցներին։